Բրիտանիայի վարչապետ Բորի Ջոնսոնը պաշտոնական այց է կատարել Ուկրաինա, արդեն կայացել է նրա հանդիպումը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Երեկ երեկոյան հանդիպմանը հաջորդած մամուլի ասուլիսում Ջոնսոնն ասել է, որ Ուկրաինայի սահմաններին ավելի քան 100 հազարանոց ռուսական զորքի կուտակումը թերևս թշնամության ամենամեծ ցուցադրումն է մեր կյանքի ընթացքում։ Նա նշել է, որ Լոնդոնը ռուսական կոմերցիոն շահերի եւ անհատների դեմ պատժամիջոցների Եվ այլ միջոցներ է պատրաստել, որոնք անմիջապես կկիրառվեն, երբ ռուսական զինվորի կոշիկի քիթը մտնի Ուկրաինայի տարածք. I think it's vital that in Moscow they understand that there will be automaticity in the way that we apply these sanctions. Շատ կարևոր է, որ Մոսկվայում հասկանային, պատժամիջոցները ավտոմատ կերպով ուժի մեջ կմտնեն անմիջապես նույն րոպեին, երբ սկսվի ռուսական զորքերի ներխուժումը ինքնիշխան Ուկրաինա, պատժամիջոցները կսկսեն աշխատել։ Ջոնսոնը նշել է, որ արևմուտքը ձգտում է երկխոսության, բայց պատրաստ է նաև պատժամիջոցների։ Նա կրկին Ռուսաստանին հորդորել է հետ քաշվել եւ ընտրել դիվանագիտության ճանապարհը, ասելով, թե դա դեռ հնարավոր է։ That Russia steps back and chooses a path of diplomacy, and I believe that is still possible. Johnson նաև ասել է, թե իր կարծիքով Ռուսաստանի նախագահը ցանկանում է փոխել միջազգային կարգը, որ ձևավորվել է Բեռլինի պատի փլուզումից հետո. I think that he is trying by holding a gun as it were to the head of Ukraine by intimidating Ukraine. Կարծում եմ, նա փորձում է Ուկրաինայի գլխին պահած ատրճանակով Ուկրաինային վախեցնելու միջոցով ստիպելու մեզ փոխել հայացքները, ինչը մեզ բացարձակ ֆանտաստիկ է թվում։ Պուտինը փորձում է փոխել Եվրոպայի անվտանգության քարտեզը, Յալթայի նոր կարգ, ազդեցության նոր գոտիներ սահմանել, եւ հնարավոր է ոչ միայն Ուկրաինան հետ տարվի ռուսական ազդեցության գոտի, պետք է մտածել նաեւ Վրաստանի, Մոլդովայի եւ այլ երկրների մասին. Further Russian invasion of Ukraine would be a political disaster, a humanitarian disaster. Ռուսաստանի հետագա ներխուժումը Ուկրաինա քաղաքական հումանիտար աղետ կլինի Ռուսաստանի եւ ամբողջ աշխարհի համար։ Ջոնսոնի եւ Զելենսկու մամուլի ասուլիսից առաջ տարածվել էր նրանց համատեղ հայտարարությունը, ուր ասված է, որ երկու երկրները պայմանավորվել են միասին աշխատել ամրապնդելու Ուկրաինայի անվտանգությունը եւ ինքնապաշտպանելու հնարավորությունները։ Նրանք վերահաստատել են Բրիտանիայի եւ Ուկրաինայի միջև ռազմավարական համագործակցությունը խորացնելու մտադրությունը։ Բրիտանիայի վարչապետն ասել է, որ այսօր հեռախոսազրույց է ունենալու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Բրիտանիայում Ռուսաստանի դեսպան Անդրեյ Կելին ասել է, որ Պուտինի եւ Ջոնսոնի հեռախոսազրույցը հնարավոր է կարճ տևի, եթե բրիտանական կողմի մոտեցումը կառուցողական չլինի։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը ասել է, թե հեռախոսազրույցը տեղի է ունենալու երեկոյան, իսկ առանցքային հարցերը լինելու են ներուկրաինական կարգավորումը եւ անվտանգության երաշխիքների վերաբերյալ Մոսկվայի առաջարկները։ Կարելի է ակնկալել, որ առաջնորդները եւս մեկ անգամ կքննարկեն եվրոպական անվտանգության օրակարգի ամենաառանցքային հարցերը։ Դա ներուկրաինական կարգավորումն է, հաշվի առնելով Ջոնսոնի երեկվա այցը Կիև, ինչպես նաեւ իհարկե կքննարկվեն մեր համալիր առաջարկները Ռուսաստանի անվտանգությունը ապահովելու համար տրամադրել երկարաժամկետ եւ իրավական երաշխիքներ։ Լրագրողներին այսօր ասել է Ուշակովը։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբան հայտարարել է, որ Կիևը երբեք հատուկ կարգավիճակ չի շնորհի Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերին, որոնք 2014 թվականից գտնվում են ռուսամետ ուժերի վերահսկողության տակ։ Լեհական Ռեսպոսպոլիտա թերթում այսօր հրապարակված հարցազրույցում Կուլեբան ասել է, թե այսպես կոչված Մինսկի համաձայնագրերով առաջին հերթին պետք է ուշադրության տակ լինի անվտանգությունը։ Ուկրաինայի ոչ մի մարզ իրավունք չի ունենա վետո դնել պետության որոշումների վրա։ Սա փորագրված է քարի վրա, հետևաբար ոչ մի հատուկ կարգավիճակ, ինչը դիտարկում է Ռուսաստանը, ոչ մի վետոյի իրավունք չի տրվի, ասել է Ուկրաինայի արտաքին գործերի նախարարը։